Ստացեք 24-ից 42% զեղչ 240 անուն ապրանքի համար մինչև հունվարի 13-ը։ Կոտայքի մարզի 30 թամյա բնակիչներ Աթնասնաֆերմայում տևական ժամանակ աշխատանքային տրաֆիկինգի է ընթարկել 3 կանանց և 9-ամյա երեխայի։ Նա Արարատի մարզի 3 բնակչուհու առաջարկել է Գառնիում գտնվող և իրեն պատկանող Աթնասնաֆերմայում կատարել կտվորուհու աշխատանք, չհստակեցնելով վարձատրության պայմանները։ Տևական ժամանակ շահագործել է, բռնություն կիրառել, գումարքիչ վճարել, իսկ սնունդ ստիպել է գնել իր խանութից, արդյունքում պարտքեր կուտակելով։ Տրաֆիկինգի է ընթարկվել նաև 9-ամյա մի երեխա, որին ստիպել է յուրաքանչյուր օր արթնանալ առավոտ ժամը 7-ի սահմաններում օգնել անասնապահին պահել խոշոր եղջերավոր անասունների հոտը։ Կոտայքի մարզի 38-ամյա բնակչին կալանավորել են։ Ոստիկանությունը մանրամասներ է հայտնել ծղոտներ համալիրի մոտ տեղի ունեցած սպանությունից։ Դեկտեմբերի 26-ին ժամը 23:23-ին Էրեբունի բժշկական կենտրոններ տեղափոխվել 1974 թվականին ծնված Կամո Գաբրիելյանը, որը կես ժամ անց գիտակցության չգալով մահացել էր։ Պարզվել էր, որ Կամո Գաբրիելյանն ու ևս 5 հոգի վիճաբանել են Տոլստոյի փողոցի 4 բնակչի հետ։ Այդ ընթացքում նրանք կոպիտ կերպով խախտել են հասարակական կարգը, հարվածներ հասցրել միմյանց, հնչեցրել հայհոյանքներ, իսկ 22-ամյա երիտասարդն էլ իր մոտ եղած դանակով հարվածել է Գաբրիելյանին։ Ձեռնարկված օպերատիվ միջոցառումներով դեկտեմբերի 27-ին գիշերվա ժամը 2-ին մոտ Զավարյան փողոցում հայտնաբերվել է վիճաբանության մասնակիցներից մեկը և խուլիգանություն կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին։ Րոպեներ անց Էրեբունի բժշկական կենտրոնի մոտ հայտնաբերվել և բաժինը տեղափոխվել վեճի մասնակիցներից ևս մեկը։ Հետագա միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 28-ին ժամը 20:30-ին Երևանի Գագարինի փողոցի մի տանը հայտնաբերվել սպանություն և խուլիգանություն կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել ու բաժինն տեղափոխվել նաև դանակահարողն ու վեճի ևս մի մասնակից։ Հնչական կոմիտեն պարզել է Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորի սպանության հանգամանքները։ Կալանավորներից մեկը իր հոր սպանության մեջ մեղադրվող հցակցին տևական ժամանակ ենթարկել է բռնության։ 2021 թվականի հոկտեմբերի 4-ին կալանավորը հցակցից պահանջել է կալանքի ժամկետի երկարացման դեպքում իրենց խուց չվերադառնալ, սպառնալով, որ հակառակ դեպքում վերջինիս համար վատ կլինի, քանի որ չի ցանկացել նույն խցում պահվել սեփական հորը սպանելու համար մեղադրվող, ինչպես նաև խցում ընդունված վարվելակերպի կանոններին չհետևող անձի հետ, սպառնացել և արել է դաժանաբար ծեծելով սպանել։ Նախաքննություն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ 3 Արմավիր քաղաքում պարեկները տեղեկություն են ստացել, որ մի քաղաքացի անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում հասարակության նկատմամբ՝ տալով հայհոյանքներ։ Հայհոյանքներ են ստացել նաև պարեկները եւ 34-ամյա Ոմն Ենոքյանի բերման են ենթարկել։ Նա նախկինում եղել է դատապարտված, իսկ բանտում հայտնի է եղել ջութակահար մանկանվամբ։ Այսօր ժամը 10:50-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Գյումրիում ֆուտբոլի ակադեմիայի քարե պարիսպը փլուզվել է։ Տարածքը պարեկները սահմանազատել են, փրկարարներն էլ փլուզված պարսպիտակ հայտնաբերել են տղամարդու դի։ Մահացածը 68-ամյա տղամարդ է, որը պատահական անցնելիս է եղել պարսպի մոտով։ Հնչական կոմիտեն բացահայտել է տնտեսվարող սուբյեկտի կողմից առանց հաշվարկային փաստաթղթերի տրամադրման ապրանքներ իրացնելու և առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հերթական դեպքը։ Ավտոյուղերի ներմուծմամբ զբաղվող ընկերության տնօրենը գլխավոր հաշվապահի հետ 2017 թվականի հունվարից 2019 թվականի ապրիլը ներառյալ թաքցրել է ընկերության հարկման օբյեկտը, բյուջե չի վճարել առանձնապես խոշոր չափերով ընդհանուր շուրջ 705 միլիոն դրամ։ Նախաքննության ընթացքում երկուսն էլ իրենց մեղավոր են ճանաչել։ Պետական բյուջե են վճարել շուրջ 621 միլիոն դրամը։ Նախաքննությունը շարունակվում է։ Դեկտեմբերի 22-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող ստորաբաժանման ծառայողներն օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Կապան քաղաքի 44-ամյա բնակիչն իր կողմից շահագործող Մերսեդեսով տեղափոխում է առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ։ Տեղեկություններն իրացվեցին ոստիկանության Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի ծառայողների հետ համատեղ։ Երասխ Երևան ճանապարհին ԱՊՕ-ին թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց և մեքենայով հանդերձ ոստիկանության Արտաշատի բաժին տեղափոխվեց 44-ամյա Կապանցին։ Դեռևս ճանապարհին նա հայտնեց, որ Մերսեդեսի մեջ ունի թմրամիջոցներ։
Արտաշատի քնչական բաժնում նախաձեռնված քերիական վարույթի շրջանակներում նշված մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է ավելի քան 100 գրամ մեթամֆետամին և 94 գրամից քիչ ավելի ափիոն։ Տղամարդը կալանավորվել է, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի ամբողջ հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քերիական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես Սյունիքի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Գորիսի բաժնի ծառայողների իրականացրած միջոցառումների շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնածիկ, ակոսափող հրացան և ռազմամթերք կամավոր հանձնելու երկու դեպք։ Հրազենի հանձման առումով արդյունավետ էր նաև Կապանի և Մեղրիի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը, արձանագրվել է երկու դեպք։ Մարտունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ երկու տարբեր անձին կամավոր հանձնել են ռազմամթերք։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Պետական Պահպանության գլխավոր վարչության Սևանի Պահպանության բաժնի Մարտունու դասակի ծառայողները, ինչի շնորհիվ ոստիկանության Մարտունու բաժնում կամավոր անձնել են որսորդական հրացան ու ռազմամթերք։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժի։ Դեկտեմբերի 25-ին ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ապօրինի տնաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով Մարտունի քաղաքի Աբովյան փողոցի չբնակեցված մի տամբակում հայտնաբերել են դիմակավորված երկու երիտասարդի, որոնք նկատելով ոստիկաններին փորձել են փախչել, ինչը չի հաջողվել։ Երիտասարդները մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Մարտունու բաժին։ 25-ամյա երիտասարդը հայտնել է, որ մոտը թմրամիջոց ունի, իսկ վերոհիշյալ բակ գնացել էին Telegram-ով պատվիրած թմրամիջոցը վերցնելու նպատակով։ Ուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է Մարիխոյան Նեի կիսամոխրացած զանգվածով կաթուցիչ։ Երիտասարդները ձերբակալվել են, 30-ամյա երիտասարդի BMW-ն տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նրանք և կազմված բացատղթերին ներկայացվել են Մարտունու քնչական բաժին հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները դեկտեմբերի 21-ին ապօրինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել 47-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ 0.88 գրամ մեթամֆետամին է հայտնաբերվել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Դեկտեմբերի 25-ին ոստիկանության Թալինի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով Թալին քաղաքի Տերյան փողոցի տներից մեկում ձերբակալել և բաժին են տեղափոխել 44-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են կաթուցիչներ, երկաթյա աղաց։ Տղամարդու հայտնածով տանը քիչ շինությունում կանեփ ունի։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նշված շինության զննությամբ հայտնաբերվել է 1 կիլոգրամից ավելի կանեփ։ 44-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Թալինի քնչական բաժին հանգամանքները նախաքննության պարզվում են։ Դեկտեմբերի 23-ին ոստիկանության Վաղարշաբաթի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ են ստացել, որ Էջմիածին քաղաքի մի բնակիչ իր մոտ և տանը ապօրինի պահում է Մարիխուաննա։ Քրեական հետախույզները ստուգման նպատակով այցելել են նշված հասցե, որտեղ բացատրական աշխատանքի արդյունքում 40-ամյա տղամարդը հայտնել է, որ կանեպից պատրաստված թմրամիջոց ունի։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում Էջմիածինցին իրավապահներին է ներկայացրել ընդհանուր մոտ 1 կիլոգրամ 400 գրամ Մարիխուաննայով 7 փաթեթ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշաբաթի քնչական բաժնի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 56 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 20 պատահար, 24 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։